Ցանկանում ես բոլոր պարագաներում տեր եւ պաշտպան լինել այս օրիորդին, որ կինդ պետք է կոչվի ու հավատարմությամբ սիրել նրան։ Խոստանում եմ Աստծո կամքով։ Եվ վերջին անգամ եմ հարցնում, սիրելի Դավիթ, խոստանում ես բոլոր պարագաներում տեր եւ պաշտպան լինել Անահիտին, որ ամբողջ կյանքիդ ընթացքում քո կողակիցն է լինելու ու հավատարմությամբ սիրել նրան։ Պատասխանը նույնն է։ Խոստանում եմ Աստծո կամքով։ Ապրես։ Լսի, չէ, պատասխանը նույնն է։ Հիմա, սիրելի հարս, խոսքը քեզ հասավ։ Դու էլ քո հերթին խոստանում ես բոլոր պարագաներում տեր եւ հնազանդ լինել այս պարոնին, որ ամուսինդ պետք է կոչվի ու հավատարմությամբ սիրել նրան։ Խոստանում եմ Աստծո կամքով։ Ապրես, երկրորդ անգամ էլ հարցնեմ։ Խոստանում ես բոլոր պարագաներում տեր եւ հնազանդ լինել այս պարոնին, որ ամուսինդ պետք է կոչվի ու հավատարմությամբ սիրել նրան։ Խոստանում եմ Աստծո կամքով։ Եվ վերջին անգամ եմ հարցնում, սիրելի Անահիտ, խոստանում ես բոլոր պարագաներում տեր եւ հնազանդ լինել Դավիթին, որ ամբողջ կյանքիդ ընթացքում քո գլուխն է լինելու ու հավատարմությամբ սիրել նրան։ Խոստանում եմ ամբողջ։ Ամբողջ կյանքում։ Ողը տես լինի։ Նշանակեց, որ սրտով։